Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի գլխավորությամբ անցկացվել է խորհրդակցություն, որին ներկա է եղել Պաշտպանության նախարարության զինված ուժերի և զինված ուժերի գլխավոր շտաբի ղեկավար կազմը։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանն ընդունել է ԵԱԿ-ի Մինսկի խմբի Ֆրանսիայի համանախագահ Բորիս Ռոկֆոին։ Կարևորվել է Մինսկի խմբի համանախագահության դերը Լեռնային Ղարաբաղի ակամարտության կարգավորման գործընթացում։ Արտգործնախարարություն հայտարարություն է տարածել Մարաղայի կոտորածի 30-րդ տարելիցի կապակցությամբ, նշելով, որ Հայաստանը վերահաստատում է իր հանձնառությունն ապահովելու Արցախի ժողովրդի իր հայրենիքում ազատ, անվտանգ և արժանապատիվ կյանքի իրավունքը։ Արցախի ՄԻՊ ներկայացուցիչներն այցելել են Խրամորդ համայնքից Այգեստան գյուղում ժամանակավորապես բնակություն հաստատած տեղահանված ընտանիքներին։ Արձանագրված խնդիրները պաշտպանի կողմից ներկայացվել են պետական լիազոր մարմիններին։ Սյունիքում և Գեղարքունիքում ադրբեջանական զինված ուժերի տեղակայումները խաթարել են անվտանգությունը։ Նրանց ներկայությունն արդեն իսկ մարդկանց կյանքի իրավունքի խախտում է միջազգային պահանջներով, Facebook-ում գրել է Հայաստանի նախկին մարդուիրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Ֆրանսիայում Հայաստանի դեսպանությունը մասնակցել է Կուբովուա քաղաքում հայոց ցեղասպանության 107-րդ տարելիցին նվիրված հիշատակի միջոցառմանը։ Այն կազմակերպել է քաղաքային խորհուրդը, տեղեկացնում են Ֆրանսիայում Հայաստանի դեսպանությունից։ Կհանվի բուկմեյքերական հաշիվը կանխիկ ձևով լիցքավորելու տարբերակը։ Ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նիստում օրենքի նախագիծը դրական եզրակացություն է ստացել։ Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի ֆինանսավորմամբ իրականացվող փողոցաշինական ծրագրի շրջանակներում շարունակվում են շինաշխատանքները Գյումրու կայարանամերձ հրապարակում, հայտնում է Գյումրու համայնքապետարանը։ Ամփոփվել է Շիրակի մարզում Քան Ակադեմիայի Հայաստանյան գրասենյակի ուսուցիչների և աշակերտների համար անցկացված անվճար աշխատարանների շարքը։ Այն բխում է առցանց հայալեզու կրթական ռեսուրսների կիրառման հնարավորություններն ընդլայնելու անհրաժեշտությունից։ Վաղն առանձին շրջաններում սպասվում է քամուր գնացում, որի արդյունքում հնարավոր է կոտրվեն ծառեր և վնասվեն տանիքներ։ ԱԻՆ-ը ազգաբնակչությանը խորհուրդ է տալիս պահպանել անվտանգության կանոններն ուժեղ քամիների դեպքում։